Մի խաղացեք, սիրելի հայրենակիցներ, սիրելի տղամարդիկ, անգամ երբեմն կանայք։ Երբևիցե մի մտածեք այդպես հարստանալու մասին կամ այդպես շահույթ ունենալու մասին։ Վստահաբար ասում եմ, դա չարից է։ Դա չարի ցանցն է, ծուղակն է, որ ուզում է շատերի կործանել։ Վերջերս լսեցի, որ ինչ-որ մի հյուրանոց ուզում են վերափոխել ու դարձնել խաղատուն։ Հայաստանի ամենալավ հյուրանոցներից մեկը։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ազգս նորից պիտի տանջվի, ազգս նորից պիտի մտնի դժվարության մեջ, այդ մոլուցքի սխալ հարստանալու սխալ ճանապարհների մեջ։ Խնդրում եմ քեզ, քո օրհնությունը փնտրի Աստծո մեջ, այլ ոչ թե ինչ որ խաղատների կամ ինչ որ հեշտ գումար վաստակելու միջոցների մեջ։ Աստված է օրհնողը։ Աստված օրհնի ձեզ։